Օրինակ ասում են, չէ, ինչ արժի մարդու կյանքը մեր պետության համար։ Ուրեմն դա շատ հստակ հաշվելի տնտեսական ցուցանիշ է, մեր կենտրոնական բանկն է հաշվել, կոչվում է մարդու կյանքի արժեք, եթե շատ չոր ասենք, ինչ է դա իրենից ենթադրում, պետության տեսանկյունից ինչքան ծախս անելն է տնտեսապես արդարացված մարդու մահվան կամ ծանր վնասվածքի ռիսկը նվազեցնելու համար։ Այդ սովորաբար հաշվում են, որպեսզի հասկանան, եթե ինչ-որ առողջապահական կամ ճանապարհների անվտանգության կամ, չգիտեմ, բնապահպանական ռեֆորմ են անում, ինչքան ծախս արժի անել այդ ռեֆորմի վրա, որպեսզի ինքը արդարացված լինի։ Թիվը ասա, թիվը ասա։ Հաշվել են մարդը իր աշխատանքային տարիքում Հայաստանում ինչքան աշխատավարձ է ստանում, ստացել են հենց 340 800 ԱՄՆ դոլար։ Բնականաբար երիտասարդների պոտենցիալ այսպես արժեքը ավելի մեծ է, 15-ից 19 տարեկանում այդ արժեքը կազմում է 923 600 դոլար, իսկ 60-64 տարեկան այդ հատվածում ընդամենը 9000 դոլար է։ Առաջ ընտրություններին ամեն մարդը 10,000 արժեր։ Այնպես որ, ժողովուրդ ջան, ձեր արժեքը իմացեք։